Etnik brand sektör, yani Banki, San Malo, Akilya, Çingene İngilizce, Saman Ekinler, Vartik, Vartik, Sepakan, Storavya, Vartik, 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 որ բանը դատախալության աշխատող է, ծիեմ ինչեր եմ եսը պարդ պարդ չպես աշտեմ, մի հասկացը մի թա հասկանալ է, ես դրետ պարդ ավոր կապչուլ եմ, մեկ, երկր ոչ մի բարդնալու բան չպես, երոր պետեմ կտրում, ես մյուս ճամբարը ինչ կապ ունեմ, եթե ձեր ստորագրած բանը չեք հարգում, ով ա մեր ալ, հարգ է։ Հնդացան կարտող է, նոր մեր շատավում ինձ վերգավ ինձ ասետ ասետ իսկով ասետ, որ մեր ուտից էլ եմ ուսկով ինչ Վստահեմ, որ հաստա, որ թվյալ մարդան տվելա քաղաքապետ օրինական ճանապարհով, փակ գաղտնի քվեարկությամբ, եթե դեպքում մարդիկ բան են ստորագրում, մի օր առաջ ընդամենը, ախր դա էլ ծիծաղել է, ես օրինակ իրենց տեղը ունեմ դուշագրից դուրս կգնալ, ամոթից իրավաբանն ասենք վերջում դուքը բանում ենք հաշվում են, բայց արդյոք ընդրակ գեղձիկներ չի կոչում, երբ որ մարդկանց գումար են տալիս, երբ որ մարդկանց ծեծելով են տանում, կամ շանտաժով են անում են ծեծելով, առաջերի ժամանակ, օրինակ եմ գրոշի արժեքը, ցավալի, հանրապետական քաղաքական ներկայացնել, հենց էլ ընկալում են, որ իսկապես ցանկացած ուժային մեթոդի օգտագործումը, որը չի հնարավոր չի բացատրել, դա ուրեմն կարելի է թույլատրել։ Սա դեպքում ուժային մեթոդ իրականում որևէ բանի չկա, տանել դինելու։ Այս ցավալը, ֆաստ ամենակում ցավալի ֆաստը դեղա, որ մարդիկ մի բան են ստորագրում, ընդհանուր ժողովրդավարության նշան է դարձել, ինչ ժողովրդական գործընթաց են փոխանել, ընդհանուր մեկ օր ապրել։ Ցավալը լավ չի, ուզում եք ասեք, մենք որը բարակ ամեն ինչ կփոխի։ Որը իշխանությունը առաջ վանդրել է վերահսկողությունը բարի ընդդիմությանը։ Դա վերահսկողություն է, ես ուշացել եմ։ Դուք ինչ տեսեք, ունեք ինչ հասկացա, դուք կարծում եք, որ ինչ-որ ճնշել են, շանտաժի են ենթարկել, ինձ թվում է իսկապես ստորագրել են, որ դիլիներ ինչ։ Մի բան եղել է, մարդ պետք է հասկանա, եթե դա չի լինի, ոչ ես մի օր առաջ համ ստորագրել։ Եթե նույնիսկ գիշեր կամ ոչ կամ նույնիսկ մեկ րոպե, ես մեկ անգամ եմ արդյունա դրեմ, եթե նույնիսկ մենք տեսնեինք, որ հանրապետական տվյալ տեխնացում վեր կենար եւ ասել ժողովրդին ճիշտ 15 րոպե եք ինձ տեսնում կամ ժամանակ, բայց ես մեր ծրագիր եմ ներկայացնում։